ինձ թվաց մի երկու խոսք եք ունականա, չէ, հա, համեց եք, հա, որովհետև հարց ու պատասխանը եթե դիմեն էր ժամանակ, մերսի։ Հարգելի պարոն քաղաքապետ, հարգելի ավական ու անդամներ, իմ կարծիքով բոլորդ տեղյակ լրատվությունից, որ հոկտեմբերի 7-ին Երևան քաղաքի քաղաքապետ Մարությանի հրամանով ժամանակավոր պատասխանատվության նշանակվել եմ Երևան քաղաքի սպորտի և երիտասարդության բաժնի պետ, բնականաբար ինձ բնագավառը մի քիչ անծանոթ է, ճիշտ է, ամբողջ իմ ճանապարհը եղել է սպորտում, մեծ սպորտում, բայց տվյալ վարչական գործունեությամբ դեռ չեմ զբաղվել, բայց հուսով եմ, որ կար ժամանակահատվածում կարողանամ ծանոթանալ, տիրապետել բոլոր հարցերին, խնդիրներին, ինչ որ կապված է մեր բնագավառում, և հուսով եմ, որ կարողանամ օգտակար լինել տվյալ բնագավառը։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ, պարոն Ջուրֆալակյան, և ձեզ քաջ առողջություն, ինչպես նաև բեղնավոր աշխատանք եմ ցանկանում։ Համեցեք։